Մեր քաղաքներ ենք այստեղ, որպեսզի հարգենք մեր 1.5 միլիոն արմեն զոհերի հիշատակը։ Եվ մեր զայնույթը հայտնենք բոլոր նրանց, ովքեր մինչև հիմա անամոթաբար զոհվում են մեր ժողովրդի դեմ իրականացրած ոչինչը։ Թեպետել հայոց ցեղասպանությունը դեռ իր արժանի ճանաչումը չի գտել միջազգային հանրության կողմից, մենք կարիք չունենք, որ որևէ մեկը վավերացնի մեր ժողովրդի ցավն ու տարապանքը, որովհետև մենք գիտենք ճշմարտությունը և մենք գիտենք պատմական իրականությունը։ Մենք կարիք չունենք ոչ ստախոս Օբամայի և ոչ էլ թուրքամետ Քլինթոնի ճանաչման խոսքերի։ Մենք գիտենք, որ ոչնագործ թուրքը մեր ազգը սպանդի է ենթարկել, մեզ քշելով դեպի անապատները և ծերկելով հայրենի հողից ու տնից։ Մենք նաև գիտենք, որ թուրքան մինչև այսօր չի զղջացել իր կատարած ոչինի համար և շարունակում է հերքել անցյալը, մինչև օրս նա փորձում է կիսել և վախեցնել Սփյուռքը և վարում է հակահայկական քաղաքականություն, շրջափակելով Հայաստանը, սպառազինելով Ադրբեջանին և սպառնալով Արցախին։ Թուրքիայի նպատակը նույնն է, դադարել մեր երկիրը, ցնկիվել մեր ժողովրդին և զրկել մեզ պետականությունից, այսինքն կրկնել այն, ինչ որ նա իրականացրեց 97 տարի առաջ Արևմտյան Հայաստանում։ Դժբախտաբար Հայաստանի կառավարությունը արժանին պատասխան չի տալիս Թուրքիայի ոտնձգություններին։ Փոխարենը նա ստորագրում է խայտառակ մի արձանագրություն, որով անարգում է մեր նահատակների հիշատակը և հրաժարվում է մեր ժողովրդի արդար պահանջներից։ Երբ Էրդողանը սպառնում է, որ նա Հայաստանից կվտարի այնտեղ բնակվող հայերին, մեր կառավարիչները անամոթաբար հիմնարար խոսում են Թուրքիայի հետ բարեկրացիական հարաբերությունների հաստատման մասին։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի ասենք, որ մեր ժողովուրդը մեզ ուզում է այս ամբողջը։ Մենք մեզ ուզում ենք Սերժ Սարգսյանի և Էդվարդ Նալբանդյանի վարած ապազգային արտաքին քաղաքականությունը և բարձրաձայն հայտարարում ենք, որ մենք ունենք հողային պահանջներ Թուրքիայից։ Մենք նրանցեք չենք զննելու արխիվները, մենք չենք քննարկելու անցյալը, որովհետև ցեղասպանության ապացույցները բոլորին հայտնի են։ Այդ ապացույցներից մեկը Սփյուռքահայությունն է, որ թույլ չի տա, որ որևէ մեկը կեղծի մեր պատմությունը և անարգի մեր զոհերի հիշատակը։ Նույն բանը պետք է անի Հայաստանի կառավարությունը։ Այսօր մենք դիմում ենք Սերժ Սարգսյանին։ Պարոն նախագահ, ետ քաշեք Հայաստանի ստորագրությունը այդ նվաստակցուցիչ և ազգագործան պրոտոկոլների տակից և պաշտպան կանգնեք հայության շահերին։ Մեր ժողովրդի կեցվածքը հստահ է, մենք բոլորս ասում ենք ձեզ, ոչ մի զիջում Թուրքերին։ Water.
Մենք մերժում ենք մեր թշնամիների ամենօրյա սպառնալիքները Արցախի նկատմամբ։ Մենք պատասխան ունենք Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Պարոն Այք Ալիև եւ Էրդողան, մենք ձեզանից չենք վախենում։ Մեր ժողովուրդը թեջ Թուրքում եւ թե Հայերենիքում մեկ մարդու նման կանգնած է Արցախի կողքին։ Եթե Ադրբեջանը փորձի ուժի միջոցով առաջ տանել իր ապօրինի գործը, նա կստանա իրեն հասնող արժանի պատասխանը եւ դրա հետեւանքով ավելի մեծ ծորուս չէ կկրի։ Մենք մերժում ենք նաև ադրբեջանական քարյուղի եւ թրթական սպառնալիքների միջոցով գնաց Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության լռությունը։ Այսօր մեկ անգամ եւս նախագահ Օբաման հրաժարվեց կատարելուց իր խոստումը եւ չճանաչեց հայոց ցերասպանությունը։ Պարոն նախագահ, հիշեք, որ ձեզ ընտրել ենք մենք, եւ դուք պատասխանատվություն պետք է տաք մեզ, դուք հաշվետվություն պետք է տաք մեզ, այլ ոչ թե թուրքական կառավարությանը եւ ադրբեջանական լոբիստներին։ Հայրենակիցներ, երիտասարդությունը գիտակցում է, որ ցեղասպանությունը դեռ չի վերջացել, եւ մեր թշնամիները ձգտում են ավարտել այն գործը, որ սկսել էին 1915 թվականին։ Դա նշանակում է, որ մեր պայքարը անցյալի պայքար չէ միայն, մեր պայքարը Ամերիկայի կոնգրեսում բանաձևների ընդունման պայքար չէ միայն, մեր պայքարը Հայաստանի եւ հայության ապագայի համար մղվող պայքար է։ Մեր պայքարը դա մեր բռնագրաված հայրենիքի ազատագրման պայքարն է։ Մեր պայքարը դա ամբողջական Հայաստանի պայքարն է։ Մենք չենք կարող ընկճել ոչ Թուրքիայի սպառնալիքները եւ ոչ էլ Ադրբեջանի ռազմատենչությունը։ Մենք գիտենք, որ ճշմարտությունը մեր կողմն է եւ մեր դատը արդար դատ է։ Մեր ժողովուրդը պահանջատեր ժողովուրդ է։ Եվ նա պայքարելու է այնքան երկար, ինչքան որ հարկավոր է, որպեսզի մենք հասնենք մեր նպատակին։ Եվ ոչ ոք չի կարող մեզ կանգնեցնել այդ պայքարի ուղու վրա, քանի որ մենք ունենք այսպիսի երիտասարդություն։ Մեր երիտասարդությունը կերտելու է հայ ժողովրդի պայծառ ապագան։ Մենք հզորացնելու ենք Հայաստանը եւ համախմբելու ենք Սփյուռքը ի հեճուկս մեր թշնամիների։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը թե քաղաքական եւ թե իրավական դաշտում, մինչեւ որ հասնենք ցեղասպանության ճանաչման եւ արդար փոխադուցման։ Մենք բար ենք պահելու մեր նահատակների հիշատակը եւ պահպանելու ենք մեր հայկական ինքնությունը։ Մենք ամրապնդելու ենք Արցախում մեր ժողովրդի արյան գնով կրած հաղթանակը եւ դրան նոր հաղթանակներ ենք ավելացնելու։ Մեր սերունդը լինելու այն սերունդը, որ Հայաստանին է միացնելու ջավախ Գնունախիչևանը, մուշտ ու բանը, ղրստ ու արդահանը, Անին ու Կարինը։
մեր սերունդը լինելու, այն սերունդը, որ հայկական դրոշն է բարձրացնելու Մասիսի գագաթին, և մեր սերունդը լինելու, այն սերունդը, որ կերտելու է ազատ, այկամ և միացյալ Հայաստան։